Հիմա ով փողը տալիս է, իրան են գնում Ադրբեջան։ Դուրս գալիս է իր հայհոյանքը։ Հիմա խայտաբղետ վիճակ է։ Համապետական ընտրություններին ում եւ որ ուժին կաջակցեք։ Հաստատ հներին չեմ աջակցի։ Առաջի անգամ է չեմ աջակցել։ Արման Թաթոյանին կաջակցեմ սիրով եւ իրանից լավ փոփոխություններ եմ ակնկալում, որովհետեւ կիրթ մարդ է, ժողովրդասեր մարդ է, առաջինը կիրթ է եւ արդար է։ Քույրիկ ջան, չեմ կարող ասեմ, գաղտնիք է, ես մշտեց թորեմ, ումը կուզեմ կընտրեմ։ Այն բուդկի Արզումանյանի բուդկեն տենում եք, Կոկ կաֆենոցը։ Ես չգիտեմ դուք որտից եք, բայց ասել են մասնակցելու եք այդ խեղճ աղջկան։ Ասել է հա մասնակցելու եմ։ Ասել է եւ ում եք ուզում ընտրեք, թե Սամվել Կարապետյան։ Կես ժամ հետո եկե բուդկեն քանդել են։ Դեռ չեմ որոշել, դու էլ հայրենիք ունենաս։ Դեռ չեմ որոշել, բալես։ Իսկ կցանկանաք ընդդիմությունից լինի, թե իշխանությունից։ Չէ, ընդդիմությունից չէ։ Մայրիկ, ուրեմն ջերմուկն ու Զանգեզուրն էլ են տալու։ Խելքի արի։ Նիկոլին ասում են ֆաշիստ, ասում են նացիստ, նա ձեն չի անում։ Չի ասում ֆաշիստ ու նացիստը դու եք, եղեռն են կատարել, Սումգայիթ եք արել, ազատամարտիկների բաներն եք, խաչքարերն եք ջարդու փշում։ Չեմ ասի։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն։ Ընդդիմություն, բնականաբար։ Նաև նոր անուններ կան՝ Արման Թաթոյան, Արտակ Սարգսյան, Գուրգեն Սիմոնյան, Սամվել Կարապետյան։ Դեռ չեմ որոշել ճիշտն ասած, բայց հաստատ միանշանակ ներկա իշխանությանը չեմ ընտրելու։ Ինչու, ինչով է հիասթափեցրել ձեզ։ Ինձ թվում է այդ հարցը պետք է չտաք։ Պարզ է արդեն։ Պատերազմ ենք անցել։ Այդ ամեն ինչը արդեն դրանով ասված է ամեն ինչը։ Չեմ կարող։ Գաղտնիք է, չեմ կարող ասել։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն։ Իհարկե իշխանություն։ Ընդդիմություն թե իշխանություն։ Երևի իշխանություն, բալես։ Ընդդիմությունը խառնես բաներ է խոսում, որ առաջվա փչոց է, էլի մի քիչ քամ է փչում։ Նաև նոր անուններ կան՝ Արման Թաթոյան, Արտակ Սարգսյան, Գուրգեն Լավ տղեր կան։ Այ ապրես, դրանք շատ լավ են, զարգացած են, բայց արդեն թիմ չունեն, կոպիտ ասած։ Կարապետյան։ Սամվել Կարապետյանի։ Այո։ Ինչու։ Տենց եմ ուզում։ Նաև նոր անուններ կան՝ Արման Թաթոյան, Արտակ Սարգսյան, Գուրգեն Սիմոնյան։ Նրանց ինչպես եք վերաբերվում։ Դրանց էլ եմ շատ լավ վերաբերում, բայց Արմանը միշտ հաղորդում է վարում, ես լսում եմ դրանք, բայց ուզում եմ Կարապետյանը։ Ընդհանրապես հետաքրքրված չեմ դրանով։ Դեռ չեմ որոշել, որովհետև հիմա խայտաբղետ վիճակ է։ Այսօր պահին չեմ կարող, ոչ թե ինչ որ թաքցում, վաղը միսօր որն ասեք, մինչև ընտրությունները կերևա։ Նոր անուններ կան՝ Արման Թաթոյան, Գուրգեն Սիմոնյան, Արտակ Սարգսյան։ Վերցնենք Արման Թաթոյանից բացասական բան չեմ տեսել, բայց չգիտեմ, այդ կերևա էլի հետագայում, ասեք ինչքան ինքը կարողանա, որ ասենք այդ ժողովրդին տանի իր կողմը։ Ամենալավ ուժին, ամենահզոր ուժին։ Ոչ մեկին պատկերացրեք, անկեղծ եմ ասում։ Իշխող։ Ես շատ գիտեմ, ոչ ոք էլ բանի մեջ չէ։ Կարծում եմ դա գաղտնիք է։ Բայց ընդդիմություն թե իշխանություն։ Կարծում եմ ոչ ընդդիմություն։ Թաթոյանին շատ նորմալ եմ վերաբերվում, մնացածին այդքան էլ չէ։ Իշխանություն կանես։ Իշխանություն, իշխանություն։ Անպայման իշխանություն։ Այս իշխանությունը թող մնար, այս հենց իշխանությունը։ 5000-ով էլ եք գնացել։ Չեմ գնացել։ Լավ էլ գնացել եք։ Էդի արդեն մոռացել եք դուք, որ վերցրել եք, գնացել եք։ Հիմա ով փողը տալիս է, իրան են գնում Ադրբեջան։ Ոչ մեկին էլ չեն ուզում։ Նոր անուններ կան՝ Արման Թաթոյան, Գուրգեն Սիմոնյան, Արտակ Սարգսյան։ Չէ, ես նախընտրեի հինը մնար, ավելի լավ էր, քան թե նորը գա։ Նորը գա, նոր բաներ ա լինելու մեկը։ Հինը ում նկատի ունեք։ Նիկոլ Փաշինյանը։ Վայ, Սամվել Կարապետյան։ Ինչ հույսեր եք կապում նրան։ Շատ մեծ։ Գործող իշխանությունը 21 թվականին չեմ ընտրել, չեմ էլ ընտրելու։ Այ հələ դեռ չեմ կողմնորոշվել, չգիտեմ, չեմ կարող ասել։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն։ Վայ, չգիտեմ։ Նոր անուններ կան նաև՝ Արման Թաթոյան, Արտակ Սարգսյան, Գուրգեն Սիմոնյան, Սամվել Կարապետյան։ Պահը գա կմտածեմ։ Սիմոնյանը որ կուսակցությունն է։ Շնորհապետական։ Շնորհակալ եմ։ Իսկ դուք ում եք աջակցելու։ Ոչ մեկին էլ չեմ։ Մի բորբոքի մարդկանց։ Իսկ հիմա որ թոշակները բարձրացրել են, գոհ եք։ Թոշակներ բարձրացրել է, ապրանքն էլ թանկացրել է։ Ձուն արժի 100 դրամ։ Քաթ կարող է, ես քաթից չեմ հասկանում։ Ինչ քաթ կա։ Թոշակ կա, Ձեզ հարմար չի որ քաթով եք։ Չէ։ Կարող է ես 100 դրամի հաց եմ առնում։ 100 դրամի քարտը ոնց անեմ։ Ես շատ գոհ եմ ամեն ինչից։ Չգիտեմ ասել։ Սամվել Կարապետյանին։ Ինչու, ինչ հույսեր եք կապում նրա հետ։ Շատ մեծ, շատ մեծ, հարուստ մարդ է, լավ մարդ է, բարի մարդ է, շատ մեծ բաներ արել Հայաստանի համար, Ղարաբաղի համար։ Իսկ գործող իշխանությունից ինչ դժգոհություններ ունեք։ Շատ, շատ։ Կներեք, մտածում եմ շատ վատ է։ ԿՊ-ի միանշանակ։ Գուրգեն Սիմոնյանը կամ Արման Թաթոյանը կամ Նինա Կարապետյանցը, այդ երեքից։ Ինչ հույսեր եք կապում նրանց հետ։ Բարոյական քաղաքականության, ինչը չենք տեսել երբեք։ Եվ գործող իշխանության մասին ինչ կարող եք ասել, ինչով է ձեզ հիասթափեցրել, որ նրանց չեք նախընտրում։ Գիտեք ինչ, ամեն ինչով։ Նույնիսկ բառեր չեմ գտնում, որ իմ կարծիքը հայտնեմ полной мере, լիովին։ Ավելի սարսափելի երևի գոյություն չունի եւ չէ՛լ ունեցել ամեն տեսակետից։ Ոչ մեկին։ Սամվել Կարապետյան, Թաթոյանը իսկական խելոք մարդ է, կուզեի։ Ես չեմ խառնվում, այժմ։ Քաղաքական չեզոքություն եմ դրսևորում։ Հաստատ ընդդիմություն։ Չգիտենք, ոչ։ Առայժմ ոչ մեկից ոչ մի բան։ Ցավը տանեմ, այնքան ծանր հարց ես տվել, որ դժվարանում եմ պատասխանեմ, չկա։ Իշխանություն թե ընդդիմություն։ Ոչ նրան, ոչ նրան։ Ես նրանց շտաբում եմ, ճիշտն ասած, բայց ԿՊ-ին եմ աջակցում ես։ Միանշանակ հզոր Հայաստանին։ Ուժեղ Հայաստանին։ Է, ուժեղ, հա, ուժեղ։ Ինչու, ինչ հույսեր եք կապում նրանց հետ։ Դե ես տեսած եւ չտեսածի մեջ եմ ընտրում, ինքը տեսած մարդ է, ինձ թվում է, այն որ ասում են նախկին թալան եւ այլն, այդ բառերը արանքից դուրս կգան, կմնան հզորը։ Օրը կգա կասեմ։ Բայց պարզադիր ա, որ դուք իմանաք։ Ընդդիմություն թե իշխանություն։ ԿՊ-ին։ Իրան եմ ընտրում, իրան եմ աջակցում, որտեղ ես իրան շատ եմ սիրում։ Իրանք շատ լավ բաներ են անում։ Չեմ որոշել դեռ։ Չեմ որոշել։ Իսկ կցանկանաք ընդդիմությունից լինի, թե իշխանությունից։ Չէ, երևի ընդդիմությունից։ Ուժեղ Հայաստան։ Ինչ հույսեր եք կապում Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստանի հետ։ Դե գիտես ինչ, մինչև հիմա հույս չկա, գոնե մի կերպ մի դուռ կբացվի։ Ես Նիկոլ Փաշինյանին։ Ես տեղի քաղաքացի չեմ։ Հələ որ վերջի հույսը ունենք մենք իշխանությունից, հետո կտեսնենք։ Առայժմս չենք կարող ասենք։ Իսկ կցանկանաք ընդդիմությունից լինի, թե իշխանությունից։ Դե իշխանությունը ամեն դեպքում ժողովրդին ինչ որ չափով նկատում ենք ինչ որ մի բան։ Սամվել Կարապետյան։ Այ քաղաքականությունից հեռու եմ, քորիկ ջան։ Իհարկե ոչ նոր կառավարությանը, հիմիկվա կառավարությանը։ Ինչու, ինչով է հիասթափեցրել։ Լրիվ հիասթափված ենք իրենից։ Չեմ էլ ընտրել, չեմ էլ ընտրելու իրեն։ Ոչ մի անգամ չեմ ընտրել Նաև իրան։ նոր անուններ Չեմ։ կան։ Անուններով դուք հետաքրքրենք, տեսնենք որին կարելի Արման ընտրել։ Թաթոյան, Արտակ Սարգսյան, Սամվել Կարապետյան, Գուրգեն Սիմոնյան։ Չեմ կարող ասել դեռ։ Կողմնորոշում չունեմ։ Բայց հաստատ իշխանության Իշխանությանը բոլորովին։ Ես ոչ ընտրել եմ սկզբից, ոչ ձայն եմ տվել, ոչ էլ հետևից գնացել եմ, ոչ էլ ծափ եմ տվել։